Գեղարքունիքի մարզի գեղամասար խոշորացված համայնքի Կութ բնակավայրում ենք։ Օրն այստեղ սկսվել է սովորականի պես, մարդիկ դաշտ են գնացել, մի մասն էլ անասուններին սար է բարձրացել, իսկ աշակերտները դպրոց են գնացել։ Կրակոցներ, արտառոց դեպքեր այստեղ այսօր չեն եղել։ Մեզ հետ զրույցում գյուղապետը վստահեցրեց։ Ամեն իրանց գործով զբաղվում են։ Դե կարծում եմ, որ լավ կլինի, էլի։ Լավ ավարտ կունենա, մարդիկ էլի նորմալ իրենց բնականոն կյանքով կապրեն։ Մի 2 կիլոմետր, 3 կիլոմետր նայած որ հատվածում էլ տարբեր տեղեր առաջ են եկել։ Իրանք հիմք են ընդունում, իրանց քարտեզները ինչ որ էլի, ոչ թե ագրեսիա են ուզում ցույց տան, չնայած իրանց արած իրենց ագրեսիա է, այդ ցույց են տալի, որ իրանք նորմալ սովորական գալիս են իրանց տեղերում կանոն։ Մը էլի բացատրվել է մեր ղեկավարության կողմից, որ իրանք շատ են առաջ եկել, պետք է հետ գնան իրանց դիրքերում կանգնեն։ Հիմա իրանք էլ ասում են, եթե կլինի այդ ձև, մենք հետ կգնանք, ներողություն էլ կխնդրենք։ Այսպես ասած, ոնց որ զգաս իրանց ներկայությունը, այտենց ասենք, ոչ թե անհանգստացնի, բայց իրանց ներկայությունը ոնց որ զգաս, որ անհանգստ լինես։ Գլիշնի ես, շուր եմ գալի գյուղամեջ, հանկարծ չկան մտնի գյուղ, մարդկանց ահա բեկեն, տանեն, նախ 40 տարով որսորդ եմ, մի հատ ընդհանրին որսորդական հրացան ունեմ։ Վերցնում ման եմ գալի, որ հանկարծ գոնե խաբար անեմ ժողովրդին, ես վերջ 2 օրը անհանգիստ են մարդիկ։ Ճիշտ է, գյուղում վիճակը հանգիստ է, բայց հակառակորդին հաջողվել է 2 կիլոմետր առաջ գալ և գյուղի բարձունքում նոր հենակետ ունենալ։ Վերին շորժայում ևս կարողացել է հակառակորդը մի քանի 100 մետր առաջ գալ և դարձյալ նոր հենակետ ունենալ։ Բայց մեզ հետ զրույցում Գեղարքունիքի մարզպետ Գներսանոսյանը վստահեցրեց, իրավիճակը վերահսկվում է, կողմերի հետ բանակցում են, որպեսզի հակառակորդը հետ գնա իր նախկին դիրքին։